Nach kanjutin an snelle, krentrem laikel, jev baja nur tagervel merale kin. Նոյեմբերին 9-ը ժամանակավոր նահանջ էր եւ ոչ թե կապիտուլացիա։ Մոսկվան անցել է վճռորոշ փուլի։ Փարիզում հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպմանը Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, թե նոյեմբերի 9-ի թուղթը, որով կանգնեցրել ենք պատերազմը, իրականում հարցերը չի լուծել, որովհետեւ սողացող գործընթացը շարունակվում է։ Հիստերիայի նոր ալիք է բարձրացրել Բաքվում, թե ինչ նկատի ուներ վարչապետը սողացող գործընթացի տակ, դժվար է ասել։ Սակայն իրադարձությունների ընթացքը հուշում է, որ խոսքը կապիտուլացիա արտադրելու մասին է։ Հայաստանի տարածքը մասնատելու եւ ինքնիշխանությունը վերացնելու ռուսական ծրագիրը մտել է վճռորոշ փուլ։ Նոյեմբերի 9-ի թուղթը կապիտուլացիա չէ, ինչպես ներկայացնում էին Բաքվում։ Մոսկվան եւ Հայաստանի ռուսապաստ ընդդիմությունն այդ ժամանակավոր նահանջ է ներկայացրել այսպես. Կապիտուլացիան կարող է տեղ ունենալ հիմա Հայաստանին պարտադրվող նոր երակողմ թղթերի տեսքով, որոնք ենթադրում են ռուսական ռազմական ներկայության ճակատային գծի ձևավորում Սյունիքից մինչև Տավուշ եւ Գյումրիի ի հաշիվ Հայաստանի տարածքն ու ինքնիշխանության։ Դա իրականացվում է անկանոն պատերազմի մեթոդներով՝ Բաքվի զինված ներխուժումների, հայ զինծառայողների սպանության ու գերեվարման, բանակը ենթարկելու, հայության ինքնության դեմ ոտնձգությունների, հայության կամքը կոտրելուն ուղված քայլերով։ Հայաստանի գործող վարչապետի խուսանավման փորձերին նախ Մոսկվային ենթարկվելու, ապա հակադրվելու միջոցով։ Անմիջապես հետևում են Մոսկվայի ու Բաքվի կոշտարձականքն ու սպառնալիքները։ Միևնույն ժամանակ կիսատ պռատ ակնարկներով ինչ-որ արդյունքի հասնելու հույսերը միամտություն են։ Անդրաժեշտ են վճռական քայլեր իրավիճակը շրջելու համար։ Այդպիսին է Արցախի հարցում ճանաչման ու վերամիավորման քննարկումների մեկնարկը։ Միջազգային լեգիտիմացիաները, որոնք չեն ճանաչում ռուս-թուրքական համաձայնությունները, ուղիղ դիմումը եւ այլն։ Առանձին խոսակցության նյութ է Հայաստանի ընդդիմության ռուսանպաստ հատվածի պահվածքը, որը տիրապետում է ֆինանսական ու քարոզչական ահռելի ռեսուրսի։ Շատերն են նկատել, որ միակ մեղավորը թուրք կապիտուլյանտ Նիկոլ Հիմքով ասպարեզ մտնելով, այս խմբերի ռետորաբանությունը պարզապես կրկնում է Մոսկովյան և Ափշերոնային պաշտոնյաների և մեդիայի դրույթները։ Դա արվում է ակամա, թե գիտակցաբար էական չէ։ Մոսկվայի ծրագրերին հավանություն տալը նշանակում է հավանություն Բաքվի ծրագրերին այն պարզ պատճառով, որ Բաքուն Մոսկվայի պրոքսի գործիքն է Հայաստանի դեմ Լավրովի պլանի օնլայնված կիրառման գործում։ Հատկանշական է, որ Փաշինյանի Փարիզում արած հայտարարության կապակցությամբ Ալիևը իր և Պուտինի անունից նրան սպառնաց հետընտրական գործընթացներով։ Հասկանալի է, որ նման իշխող և ընդդիմադիր քաղաքական համակարգ ընդունակ չէ դիմադրել Հայաստանի դեմ կիրառվող ծրագրերին, որտեղ ինքնիշխան Հայաստան գոյություն չունի։ Կապիտուլացիան կարող է տեղի ունենալ միայն քաղաքական համակարգերի համաձայնությամբ, հակառակ պարագայում դա կոչվում է օկուպացիա, միջազգային համապատասխան արձագանքով և իրավունքների վերականգման հնարավորությամբ։ Ինչն են ընտրում հայկական քաղաքական ուժերը։ Ռուսական ճակատային գծով փակված ժամանակավոր ռեզերվացիայում ուչակովի դառնալու ձգտումների խղճուկ են այն մարտահրավերներին, որքան էլ տարօրինակ հնչի հնարավորությունների ֆոնին, որոնք առկա են ներկայումս։ Նաև ժողովուրդ վիրացնելու է իր ինքնապաշտպանության իրավունքը, որին արդեն ականատես ենք սահմանային բնակավայրերում։ Բաքուն հայտարարեց, որ կողմ է միայն Ռուսաստանին։ Փարիզում Մակրոնի ու Նիկոլ Փաշինյանի հանդիպումից ու համատեղ հայտարարություններից հետո Բաքվի արտգործնախարարությունը հայտարարել է, որը տարածաշրջանում զինադադարը ապահովում է Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի Դաշնության ղեկավարների երկկողմ հայտարարության հիման վրա, որը կնքվել է 2020 թվականի նոյեմբերի 10-ին։ Ադրբեջանում ժամանակավորապես տեղակայված ռուս խաղաղապահները փորձում են պահել հրադադարի ռեժիմը։ Այս հարցում Ֆրանսիայի դերակատարությունը չկա։ Մեկնաբանելով իրավիճակի վերաբերյալ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի խոսքերը, ըստ որոնց նոյեմբերի 9-ի հայտարարությունը Արցախն խնդրի լուծում չէ, Բաքվի ԱԳՆ մամլոխ խոսնակ Լելիա Աբդուլաևան հավելել է, որ Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի միջև ընթանում է ուղիղ երկխոսություն, այդ թվում 2021 թվականի հունվարի 11-ի հայտարարության հիմքով, տարածաշրջանում կոմունիկացիաների բացման վերաբերյալ, և այդ հարցում Ֆրանսիան ոչ մի դերակատարություն չունի, նշել է նա։ Անդրադառնալով սահմանազատման ու սահմանագծման խնդրին, Աբդուալևան ընդգծել է, որ Ադրբեջանը սատարում է այդ գործընթացի սկիզբը և այդ հարցը պետք է լուծվի բանակցությունների միջոցով։ Այսպիսով Բաքուն հայտարարել է, որ Ռուսաստանի միջնորդությունը Արցախի հարցում սահմանազատման և հաղորդակցությունների ապաշրջափակման գործում լիովին բավարարում է Ադրբեջանին։ Եթե Երևանը հայտարարում է, որ Ռուսաստանը գործընթացի գլխավոր և միակ երաշխավորն է, և ավելին այդ մասին խոսում է թե իշխող ուժը, թե ռուսապաստ ընդդիմությունը, ապա Հայաստանի և Բաքվի շահերը
Լիովին համընկնում են եւ Արցախի թեման փակվում է։ Երևանն անում է ամեն ինչ, ինչ ասում է Մոսկվան, բացառում է Արցախի խնդրի կապը Հայաստանի սահմանի իրավիճակի հետ, չի գրակում սահմանը խախտողների վրա, չի կռվում Սև լճի 30%-ի համար, գերիշի վերցնում նրանց, ովքեր ներխուժում են Հայաստանի տարածք, իր սահմանների վերահսկողությունը հանձնում է ռուսներին։ Հայաստանում նախընտրական արշավի մասնակիցների մեծ մասը խնամքով խուսափում է Արցախի խնդրի հիշատակումից, ոմանք հասկանում են, որ Արցախը հակակշիռ է ռուսական ազդեցությանը, որքան թեթև է Արցախի կշիռը նժարի վրա, այնքան մեծ է ռուս-թուրքական ճնշումը եւ հակառակը։ Հիմա Ռուսաստանի կողմից ճնշումն այնքան է մեծացել, որ Արցախի հիշատակումը փաստացի համարվում է հակառուսական թեմա եւ դրանով ամեն ինչ ասված է։ Ադրբեջանը միշտ վախեցած է։ Ադրբեջանցիները միշտ վախեցած են։ Ուղղակի մեզ մի քիչ թիկունք է պետք, Արավուսի ղեկավար։ Սյունիքի մարզի Արավուս գյուղում սպասում են, որ գյուղի վարչական տարածքներից ադրբեջանական ուժերին դուրս հանելու համար կառավարությունը պետք է աշխատանք տանի։ Ամեն օր ասում են հանձնաժողով է գալու, բայց ուր է։ Մերցանացորեն Նուգարին հնձելու ժամանակն է, բայց ոչ մի հանձնաժողով չեկավ։ Դրա գիրեմի հետ զրույցում ասաց գյուղի վարչական ղեկավար Ագամ Հովսեփյանը։ Նրա խոսքով ադրբեջանական ուժերը առաջացել ու վերցրել են նաև գյուղին պատկանող 64 հեկտար հողերը։ Արավուսում ադրբեջանցիներն օրերս հայ հովիվներից տարել էին 42 խոշոր եղջերավոր կենդանիներ։ Այդ 42 անասունին տարել են մայիսի 23-ին։ Դրանից հետո մայիսի 30-ին հովիվներին քարերով խփել են։ Դա ամեն օր է այդպես։ Ամսի 23-ին տարած 42 խոշոր եղջերավոր անասուններից 39-ը հետ են գբերել, բայց 3 ցուլը վերցրել են, չեն տվել։ Ամեն օր նույն սպառնալիքները շարունակվում են։ Առանց այն էլ արոտ չի մնացել համարյա։ Հենց գյուղի տարածքից անասուններն սկսում են անցնել, դրանք սկսում են գորգորալ ու հայհոյել, ասաց Արգամ Հովսեփյանը։ Ադրբեջանական զինված ուժերը Արավուս գյուղից այսօր 200-ից 500 մետր հեռավորությամբ են կանգնած։ Մեր դեմը 13 հատ ադրբեջանական պոստ կա։ ԽՍՀՄ ժամանակվա սահմանից իրենք անցել են, հիմա գյուղի հողերից 64 հեկտար գրավել են։ Դրանք քարտեզով մեր սեփականաշնորված ու համայնքի պահուստային հողերն են, այսինքն GPS-ներով առաջ են եկել, մեր հողերն են վերցրել։ Թուրքն ասում է՝ դու վստահ ես, որ ձեր տանն ապրելու ես, դա էլ ենք վերցնելու։ Գյուղացիներին սպառնում, ասում են՝ Սյունիքն էլ է մերը, բայց մեր գյուղացիները խուճապի մեջ չեն, ամուր կանգնած են, ասաց նա։ Արգամ Հովսեփյանը կառավարությունից պահանջում է, որպիսի գյուղի բնակիչներին զենք բաժանեն։ Մեր վերևներից եկան զինաթափարեցին սահմանամերձ գյուղին, այն էլ էս գյուղին, որ Թուրքի 13 պոստ կա։ Ամեն պոստում 45 հոգի։ Մեր մոտ կրվող տղերք են, մենք չենք ասում զենքը տար բնակչին դուր, որ զենքից չի հասկանում։ Մեր մոտ 90-ականներից կրված մարդիկ են, պատերազմ անցած մարդիկ են, մեր զենքերը խես վերցնում։ Ես արդեն ուրիշ բաներ եմ պատկերացնում։ Օրինակ զինաթափ են արել, որ իրենք գան մտնեն մեր հողերը վերցնեն։ Այդ դիրքերը գրավեիր։ Եթե պայքարի Թուրքը մեր տարածքը չի մտնի, իմ սեփական զենքով ես այսօր պայքարում եմ, եթե չպայքարեմ, դուք պատկերացնում եք ոնց կգան։ Մեր տղաներն արդեն առանց զենքի իրենց աչքը վախեցրել են, ամեն ժամ, ամեն րոպե, ամեն վարկյան իրենք վախեցած են, իրենք միշտ են վախեցած։ Ուղղակի մեզ մի քիչ թիկունք է պետք, մենք վախեցող մարդիկ չենք, մեր թիկունքն է թույլ, նշեց Արգամ Հովսեփյանը։